տեղեկությունը ստացել եմ Facebook-ի միջոցով, ընկերներիցս մեկը ուղղակի մեր գործընկեր կայքերից լրատվամիջոցներից մեկն էր հրապարակել, անալիտիկ է եմ։ Անալիտիկի տվյալ հրապարակումը ինձ ուղղակի Facebook-ով ուղարկեցին, ես կարդացի, ճիշտ ասած ապշահար եղա, որովհետև նույնիսկ նախնական կամ թեկուս այսպես որևէ ինֆորմացիա, որևէ տեղեկություն կամ որևիցե թեկուս ինչ որ նշան տային, որ իրենք այսպիսի բան են նախատեսում, առհասարակ չի եղել։ Դրա համար անակնկալը, չգիտեմ, հա, ինչ չափերի է հասնում, շատ լուրջ անակնկալ է եղել սա մեզ։ Հետաքրքրվել եք հիմքերը, պատճառը, ձեր աշխատանքում ինչն է հիմք հանդիսացել, որպեսզի հասնենք սրան, լավ, հայտնենք այս ցուցակում։ Գիտեք, ուրեմն լրատվամիջոցի հրապարակումից անմիջապես հետո, իհարկե դա ուրբաթ երեկոյան էր, ես լավ հիշում եմ, քանի որ շաբաթ կիրակի էր, ես գիտեի, որ դեռևս գործող մշակութային նախարարությունը չի աշխատում շաբաթ-կիրակի օրերը, երկու շաբթի օրը ես առավոտյան երբ եկա աշխատանքի, անմիջապես կապվեցի իրենց հետ։ Օրվա միջև երկրորդ կեսը որևէ մեկը զանգերից չէր պատասխանում։ Մի այդպես 3-4 կողմերը մի կերպ կարողացա գտնել աշխատակազմի ղեկավար պարոն Մուրադյանին։ Պարոն Մուրադյանը ասաց, չէ, այդտեղ որևէ լուրջ բան չկա, դա ուղղակի այսպես ներքին աշխատանքային տեսլականն է մեր, այս բառը բառացի ցիտում եմ, դա ուղղակի տեսլական է, դեռ որևէ կոնկրետ բան չկա եւ այլն։ Երեկոյան արդեն Տիկին Նազենի Ղարիբյանը, որը դեռևս գործող մշակութային նախարարի պաշտոնակատարն է, արդեն մամուլից տարբեր տեղեկություններ, պարզաբանումներ իրենից լսեցի, ճիշտ ասած մի 3-4 բան լսեցի։ Մի անգամ ասեց, որ սա ուղղակի ներքին աշխատանքային քննարկման արդյունքներ են, որը հանձնվել են թղթին, ինչ որ այսպիսի մի բան։ Հետո ասեցին, որ սա նախագիծ չէ, սա մենք ուղղակի վատ քաղցարայող ունենալու արդյունքում հրապարակվել է, որը շատ սրիկա երևույթ է, դրսևորում է, չէր կարելի այսպիսի բան։ Հետո լրատվամիջոցներից մեկում հանդիպեցի, որ ասեց, նշել էր, որ մարտի 5-ին սա ներկայացվելու է կառավարություն, այսինքն սա ինձ համար մտահոգի չէ, որ այսինքն որոշակի նախագծի տեսք է սա արդեն ստացել, որ պետք է ներկայացվի կառավարություն։ Տեսությունից մեկով Տիկինը հերքեց, ասաց, որ չէ, այդպիսի բան չկա, մենք կառավարություն չենք ներկայացրել։ Անկեղծ ասած, ինչ ինֆորմացիա որ մենք ունենք, բացառապես մամուլն է, այսինքն եթե մամուլը չլիներ, մենք այդպես էլ ոչինչ չենք իմանա կոնկրետ մեր հետ, եւ ես գիտեմ, որ մնացած պուակների մասով էլ մենք շփվում ենք միմյանց հետ։ Մինչ այս պահը մենք որևէ թե գրավոր, թե բանավոր, թե հրաման, թե ցուցում, թե հրավերք ժողով, որևէ ձևաչափով այս թեմաները չի քննարկվել մինչ այսօր։ Ձեր աշխատանքը կարող է պատճառ լինել վատ աշխատանք, այսպես ասեմ, որպեսզի հայտնվեք այդ ցանկում։ Ես դա կարող եմ բացառել, ես կարող եմ ամբողջ թղթերը, փաստաթղթերը, մեր կատարման ակտերը հրապարակել նաև, եւ մշակութային նախարարությունը շատ լավ տեղյակ է, որտեղ դա մեր այն կառույցային գերատեսչությունը, որի մենք հաշվետու ենք։ Ես պետք է նշեմ այն հանգամանքը, որ 2018 թվականի յուրաքանչյուր տարի նախարարությունը սահմանում է որոշակի պլան, հա, այսպես այդ բառն չեմ սիրում, բայց այդ պլանը սահմանում է, որ դու պետք է անես այսքան ներկայացում, դու պետք է ունենաս այսքան հանդիսատես, դու պետք է կատարես, քո կատարողականը պետք է այսքան լինի։ Մենք ոչ միայն կատարել ենք այդ ամենը, 18.5 միլիոն դրամ կատարողականը, մենք ոչ միայն կատարել ենք, այլ մենք նաև գերակատարել ենք, այդ 18.5-ը 28 միլիոն ենք կատարել, եթե զուտ ֆինանսական ցուցանիշներով ենք նայում։ Եթե մենք վերցնում ենք հանդիսատեսը, նույնությամբ կրկնակի համարյա հանդիսատես ենք մենք ունեցել 2018 թվականին, հաշվի առնելով նաև, որ մեր երկրում 2 ամիս հեղափոխական տրամադրություններ են եւ թատրոնները ուղղակի տոտալ չեն աշխատում բնականաբար։ Այսինքն, եթե այդ 2 ամիսն էլ աշխատենք, ավելի բարձր ցուցանիշներ կունենայինք։ Մենք մեր թատրոնին համապատասխան ժանրին, հա, ինչպես ժանրը անընդհատ քննարկվում է, ունեցել ենք եւ մանկական երաժշտական ներկա, այսինքն այդ 4-ը ներկայացումը, որը որ մեր վրա դրված էր, այդ պահանջը, որը գերատեսչության կողմից պահանջ եղել է, մենք ո՞ր կատարել ենք։ Հասկանում եք, մենք այդ 3 պրեմիերա ենք ունեցել, մեկ վերականգնում ենք ունեցել, այն պահանջները, ինչը որ մեր առջև դրված է եղել, մենք գերակատարել ենք։ Ինձ համար էլ է անհասկանալի, այո, ես չեմ բացառում, որ մի գուցե կարող են լինել որոշակի պոակներ, Տիկին Ղարիբյանը նշեց, որ 4-5 հոգի են, չգիտեմ ոնց, մի գուցե այնտեղ ես չգիտեմ, որ պոակներ նկատի ունեն, որտեղ ես այդպես մանրամասն չգիտեմ, որ պոակում ինչ է կատարվում, ես կարող եմ խոսել մեր մասին,
կարող է ինչ-որ կառավարման, մենեջմենտի կամ ոչ ճիշտ համակարգման աշխատանքի արդյունքում միգուցե, ես չգիտեմ, տեղյակ չեմ, որոշակի ինչ-որ խնդիրներ առաջացել են կամ միգուցե փորձում են ավելի ճիշտ կազմակերպել աշխատանքը, բայց դա մեր թատրոնին կոնկրետ չի վերաբերվում եւ միջև այսօր ես չունեմ դրա պարզաբանումը։ Ինչ պարզաբանեն։ Դու կան ցույց տան, ինչը պարզաբանեն, որ մենք շատ լավ ենք աշխատել դրա համար, այսինքն որևէ լավ աշխատանք անպատիժ չի մնում, բայց ասում են աշխատեք։ Աշխատում ենք։ Աշխատելու արդյունքում ունեցել ենք այս ցուցանիշները, հրաշալի ցուցանիշներ։ Այդ այն անկյունից, այն տեսանկյունից, որ ենք եթե լավ եք աշխատում, աշխատեք արդեն մասնավորի դաշտում, լավ, այսպես ի՞նչ է ձեզ չեն ասում։ Դա կոնկրետ էլի եմ ասում։ Ես պետք է նորից կրկնեմ դա։ Գերատեսչության կողմից մինչ այսօր որևէ բանավոր կամ գրավոր որևէ բան մենք չենք ստացել, այսինքն այս ամենը պարզապես այդ ինֆորմացիայի արտահոսքի արդյունքում մեր կողմից բարձրացված խնդիրների շուրջ է ընդամենը, եւ այսպես հերակա կարգով ուղակի հետեւում ենք լրատվամիջոցներին, տեսնենք թե նախարարությունը ինչպես է արձագանքում այսինչին կամ այնինչին։ Մենք անմիջապես իրենց հետ չենք շփվել, այս քանի օր արդեն այս աղմուկը բարձրացել է, որևէ մեկը մեզ որևէ հարցով կամ որևէ բանով չի, գոնե չի հրավիրել ասի, որ հանգիստ եղեք, այսպեսի խնդիր չկա, բացարձակ։ Պետական աջակցությունը ինչու է անհրաժեշտ։ Տեսեք, ես մի շատ կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որ կուսենամ, որ անպայման սա ֆիքսեն։ Մենք պետական ենք կոչվում, բայց որևէ թատրոն Հայաստանում պետական դոտացիա ամբողջությամբ չի ստանում։ Սա մասնակի է, սուբսիդիայի տեսքով է։ Այսինքն պետությունը ֆինանսավորում է թատրոնների աշխատավարձային ֆոնդը սուբսիդիայի տեսքով, միայն զուտ աշխատավարձ, բայց այդ պահանջները, որը մենք կատարում ենք եւ մենք պարտավոր ենք դա անել, թատրոնը իհարկե դու պետք է ներկայացումներ ունենաս, ամեն ինչը պիտի անես, անկամ մեկ աթոռ, մեկ գրի, ամբողջ ծախսերը թատրոնը ինքն իր արտաբյուջեի հաշվին է կարողանում ապահովել։ Եթե մենք ասում ենք 4 ներկայացում ենք մենք այս տարի ունեցել, այդ 4 ներկայացումները դա թատրոնի ֆինանսական միջոցներով է արվում, այդ տոմսային տնտեսության ճիշտ վարման արդյունքում, որքան որ շատ կարողանաս ճիշտ վարել եւ լավ ներկայացումներ ունենաս, այնքան դու կարողանաս շատ արտաբյուջետ լցնել, որի շնորհիվ կկարողանաս եւս մեկ ավել ներկայացում ունենալ կամ տեխնիկական խնդիրներ լուծել։ Մենք ամեն օր այդ տեխնիկական հարցեր լուծում ենք, լամպերից սկսած մինչեւ վարակույր, հա, ամեն ինչ, աթոռ, սեղան, հա, զուտը, գույք, տեխնիկա, այս ամբողջ ինչը որ կա թատրոնում, ամբողջ թատրոնի տնտեսությունը, որը կա, դա թատրոնը իր արտաբյուջեի միջոցներով է կարողանում անել։ Եթե չի լինում պետական աջակցությունը, դա նշանակում է ինչ։ Մենք թատրոնը գնում ենք լուծարման, իհարկե, տոնսերի արժեքի վրա ի՞նչ է լինում։ Առաջին հերթին դա շատ լուրջ խնդիր է առաջացնում թատրոնների համար, որովհետև այդ չնչին սուբսիդիան այսպես ամբողջական, որ նայում են, բնական է, փաթեթով պետությունը ասում է, տեսեք ինչքան գումար եմ տալիս, բայց չէ՞ որ այդ թատրոնները պետք է լինեն, հա, մենք հիմա գնում ենք ինչ ճանապարհ, մենք փակում ենք թատրոնները, ասում ենք գնա, մասնավոր որևէ թատրոն չի կարող աշխատել, որովհետև այդ սուբսիդիան, որը գալիս է, գոնե մեր աշխատակիցների աշխատավարձի խնդիրն է լուծում, իսկ այն գումարը, որը գալիս է, դա ահռելի գումար չի կարող լինել, երբ որ մեր թատրոնի տոմսերը արժեն 1000-1500 դրամ, հասկանում եք, եւ մեր թատրոնը 185 տեղ ունի ընդամենը, եւ մեկ ներկայացումից մենք լավագույն դեպքում, եթե անշլագ լինի, ամբողջ տոմսերը կարողանանք վաճառել, դա մի 200000 դրամի, մեկ ներկայացումը 200000 դրամ է արտաբյուջեով բերում, բայց դու այստեղից անում ես ծախսերդ, չէ՞, շահագործման, լույսա, նա, հա, ամբողջ կոմունալ, տակը այդ շահույթը, որը որ մնում է թատրոնին, որից ինքը կարողանում է ծախսերը օգնել, դա մեծ գումար չի։ Մենք այսպես փորձում ենք իրար կցել կցմցելով այդ ներկայացումները անել, եւ մենք հանդիսատեսի խնդիր ընդհանրապես չունենք։ Թող կան, ավելի թող չկան, իրենք ունեն բոլորը։ Թող նայեն, տեսնեն կամերային երաժշտական թատրոնը 2018 թվականին ինչ ցուցանիշներ է ունեցել, հանդիսատեսի ինչ քանակ, ինչպիսի գերակատարում է ունեցել եւ ընդհանրապես ինչ ներկայացումներ են ներկայացրել, որը նաեւ ներկայացրել են Արտավազդ մրցանակաբաշխության այս տարվա։ Մենք տերն ու ծառա ենք բեմադրել 150-ամյակի շրջանակներում, եւ ես հավոք պետք է արձանագրեմ, այո, Տիկին Նազենի Ղարիբյանը եկել էր միայն տերն ու ծառային, բայց մենք այս տարի նաեւ մեր թատրոնի 30-ամյակն ենք նշել հոբելյանական, եւ ես ամբողջ նախարարությանը հրավիրել եմ, գեթ մեկ մարդ չի եկել, ոչ նախարար, ոչ փոխնախարար։ Բայց եկեք տեսեք, այս թատրոնը ինչ ժանրի մեջ է ստեղծագործում, որից դուք դժգոհ եք։ Սոցիալում հայտնվելը ինչ որ կապ ունի անձնական խնդրի հետ, որևէ մեկի մշակույթի նախարարություն։ Ճիշտն ասած, ես չեմ ուզում մտնել այդ դաշտ, որովհետև ես
չեմ ուզում այդքան մանդրանալ եւ ցածրանալ, հավատացեք, եւ չեմ ուզում հավատալ, որ կարող է պետական գերատեսչության որևէ պաշտոնյա թույլ տա ինչ-որ անձնական հարցեր կարգավորել այն դեպքում, որ ոնց մտածում եմ, տենց ինչ-որ դրվակ չեմ գտնում, չգիտեմ։ Ես հուսամ, որ այդպիսի խնդիր չկա։ Հուսամ։